Շնորհակալություն շնորհավոր ենք պարոն Էդոյանին։ Հարգելի գործընկերներ, օրակարգի 15-րդ հարցը Երևան քաղաքի ավականու կողմից անշարժ գույքի հարկի եւ փոխադրամիջոցի գույքը հարկի արտոնություններ սահմանելու եւ համայնքի բյուջեից վճարում կատարելու մասին հարցն է։ Գլխադասային ֆինանսավարկային եւ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, զեկուցելու է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի եկամուտների հաշվառման եւ գանձման վարչության պետի պաշտոնակատար David Հակոբյանը, դուք պետի պաշտոնակատար եք, թե ժամանակավոր պաշտոնը, պարտականությունները կատարող։ Խնդրեմ։ Հարգարժան պարոն քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Երևան քաղաքի ավականու կողմից անշարժ գույքի հարկի եւ փոխադրամիջոցի գույքի հարկի արտոնություններ սահմանելու եւ համանքի բյուջեից վճարում կատարելու մասին Երևան քաղաքի ավականու որոշման նախագիծը։ Նախագիծը մշակվել է հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի 230-րդ հոդվածի 3-րդ եւ 245-րդ հոդվածի 2-րդ մասերը, ինչպես նաեւ Երևան քաղաքի ավականու 2022 թվականի դեկտեմբերի 27-ի 690-ն որոշումը։ Նախագծով առաջարկվում է թվով 87 քաղաքացու տալ արտոնություն Երևան քաղաքում սեփականության իրավունքով նրանց պատկանող բնակելի նշանակության շինությունների անշարժ գույքի հարկի եւ փոխադրամիջոցի գույքի հարկի գծով։ Նշված անձանց համար հաշվարկված հարկային պարտավորությունները եւ դույժերը կազմում են 4,670,287 դրամ։ Վերոնշյալ խմբերի մեջ ընդգրկված են թվով 87 քաղաքացի, որոնցից 52-ը Արցախյան եւ Հայաստանի Հանրապետության պատերազմների առաջին եւ երկրորդ խմբի զին հաշմանդամներն են, 35-ը գերեվարված, անհայտ բացակայող կամ մահացած ճանաչված անձանց եւ զոհվածների ընտանիքի անդամներն են։ Միաժամանակ հարկ եմ համարում նշել, որ ըստ էության ցանկի մեջ ընդգրկվել են Երևան քաղաքի ավականու մարտի 12-ի 96-ը որոշմամբ ցուցակների մեջ տարբեր պատճառներով հասցեափոխության սոցիալական բաժին չներկայացված թվով 87 քաղաքացիները համաձայն իրենց ներկայացված դիմումների։ Նշեմ նաեւ, որ նախագծի ընդունման առնչությամբ իրավական ակտերի ընդունման առնչություն չի առաջանում։ Միաժամանակ արտոնության գումարի չափով 2024 թվականի բյուջեում նախատեսվում է ծախսերի ավելացում նշված անձանց փոխարեն համայնքի բյուջեից վճարումներ կատարելու համար։ Շնորհակալ եմ, հարցեր։ Երեք հարց ունենք, Մանուկ Սուփյասյան, խնդրեմ։ Խնդրում եմ ասեք, արդյոք բոլոր դիմացներին է տրվելու այս արտոնությունը, թե կան մարդիկ, ովքեր դուրս են մնացել ցանկից, այդքան։ Բոլոր այն անձիկ, ովքեր դիմել են, համապատասխան փաստաթղթերը ներկայացվել են, ովքեր որ նախկինում մարտին կայացված ավականու նիստի ցուցակում ընդգրկված չեն եղել, իրենց տրվել են, իհարկե, եթե նշված կատեգորիաներին համապատասխանում են։ Արձագանք Հայ Գրիգորյան։ Ես հայտարարության տեսքով հանդես հարցս հանում եմ։ Մեզրոպ Մանուկյան։ Շնորհակալություն, ելույթների համար գրանցում։ Շնորհակալություն, Իզաբելա Աբգարյան։ Մի անգամից ասեմ, որ իհարկե կողմ եմ արտոնություններին, սա ըստ երևույթի մեր համար նույնիսկ տեխնիկական հարց է եւ կարող է շատ հանգիստ գալ չզեկուցվող, թեպետ մենք չզեկուցվող փաթեթին դեմենք, այստեղ նաև ուզում եմ ճշգրտել, որ նիստի սկզբում կրկին կանոնակարգը խախտվել է եւ խմբակցությունների ղեկավարների առաջարկները չեն դրվել քվեարկության։ Այսպես մեր խմբակցության ղեկավարը իր առաջարկի մեջ նաև առաջարկել էր զեկուցվող դարձնել բոլոր հարցերը, սակայն դա չդրվեց քվեարկության։ Սա արձանագրենք։ Քանի որ հարցում նշված է անշարժ գույքի եւ փոխադրամիջոցների, հա, վերաբերյալ արտոնությունները, սահմանները, եւ չեմ կարող չանդրադառնալ հենց փոխադրման
մեր քաղաքացիների վիճակին, ինքս փոխադրվում եմ Երևանի հանրային տրանսպորտով, թե ավտոբուսից եմ օգտվում, թե մետրոյից, եւ ուզում եմ ասել, որ պարոնայք, սեպտեմբերից դուք մեր մետրոյով երթևեկողների կյանքը մղձավանջի եք վերածել։ Դա մետրոն հենց այն տրանսպորտն է, որ ես 5 կանգար ոտքով իջնում էի, որ հանգիստ գնամ։ Հիմա մետրոն դարձել է շատ ավելի անհարմար, քան վերգետնյա տրանսպորտը։ Այդպես ենք քաղաքը բեռնաթափում։ Մենք հակառակը պիտի խրախուսանք, որ մարդիկ հնարավորինս շատ մետրոյից օգտվեն, որովհետև մետրոն գիտենք նաև վնասներով է աշխատում։ Եվ ինչ ենք ասում, նոյեմբերի 1-ից, սիրելի քաղաքացիներ, դուք այո, նաև վերգետնյա տրանսպորտի առնով, դուք այլևս չեք կարողանալու արձերն վճարել վարորդին, կամ պետք է օգտագործեք 100 դրամը, արկղը գցեք, կամ պետք է անցնեք այդ սարքով։ Ինչ եմ ուզում այստեղ ասել, ամեն անգամ, երբ ես լսում եմ, թե ինչու է այս միջոցները, ինչու են հիմա հենց ներմուծվում, լսում եմ քաղաքակիրթ բառը, որ քաղաքակիրթ վճարման եղանակի անցնելու համար։ Պարոնայք, այնինչ ես տեսնում եմ, բնավ քաղաքակիրթ ձև չէ։ Ես ձեզ ցույց կտամ օրինակներ։ Սա քաղաքակիրթ ձև չէ, սա տոմս չէ, այնինչ ես եմ գնում։ Սա տոմս չէ, սա կտրոն է, թուղթ է, որը ջնջվում է ներկը, ճմրթվում է, փչանում է։ Քաղաքակիրթ, ուզում եք, խնդրեմ, սա քաղաքակիրթ տոմս է, սա Փարիզի մետրոյի տոմսն է, որը կարտոնից է, փոքրիկ է, հարմար տեղավորվում է, որևէ կերպ չի ճմրթվում և կասկած չի կարող առաջացնել, քաղաքակիրթը սա է։ Քաղաքակիրթը նաև իմ մյուս տոմսը, պլաստիկ է, քարտը, որը Թբիլիսի մետրոյի քարտն է, և ամեն անգամ Թբիլիսի գնալուց ես ընդամենը այստեղ ավելացնում եմ գումարը և հանգիստ երթևեկում եմ։ Քաղաքակիրթը սա է, քաղաքակիրթը NFC-ն է։ Դուք այսօր չեք կարող ասել ապահովել ոչ քարտեր, ոչ անհպում NFC-ով վճարում, բայց ասում եք, այ գնացեք և քաղաքակիրթ վճարեք։ Եթե հունվարից է այդ ամենը ներմուծվելու, ինչու եք հիմա մարդկանց, ինչու եք սեպտեմբերից մետրոյից օգտվող մարդկանց գցում հերթերի մեջ, թուղթ չկա ապարատի մեջ, քանի անգամ գնում եմ երիտասարդականում, խայտ առակությունա չեն աշխատում տերմինալները, և անցած օրը 4 տոմս խնդրելիս ինձ տվեցին մի հատ թուղթ, 3 հատ ժետոն։ Սա քաղաքակիրթ ձև է, սա խայտ առակություն է։ Բացի այդ, ինչի արդյունք է, ուզում եմ հասկանամ, դուք ռիսկեր հաշվարկել, պլանավորում անել, երբ ինչը պետք է ներմուծվի, ինչ ձևով պետք է ներմուծվի, անում եք, թե քնում, զարդում, որոշում եք ընդունում։ Իմ մոտ տպավորությունը որ երկրորդն է, որովհետև ես առհասարակ այս 1 տարվա ընթացքում ես հետևում եմ քաղաքապետարանի գործունեությանը, հստակ է, ձեզ ցանկացած մասնագետ կասի, որ բացակայում է ռազմավարական պլանավորում, ռիսկերի կանխատեսում և ռիսկերի կառավարում, չկա, դրա համար մեզ մոտ անսպասելի ձյուն է գալիս, և առաջին անգամ Երևանի տրանսպորտը կանգնել էր, վթարվել էր, համայնքը իդեպ վնասներ կրեց, անսպասելի ուժեղ անձրև է գալիս, այդ չգիտես ինչու երբեք չի եղել, որ մարդիկ լողում են փողոցում, գուցե չգիտեմ, ձեր ոտքից էր, որ անսպասելի բաներ են սկսում վատ տեղի ունենալ Երևանում, նույնիսկ բնությունն է ջղայնանում, անսպասելի նոր տարի էր եկել, և մենք մեկ անձից գնումով հրատապ արագ ինչ-որ անսպասելի բան արեցինք, հիմա ինչն է անսպասելի, ինչ եք անում, ուզում եք մարդկանց ինչ անեք, գժվացնեք, ինչ անեք, տեղից երևանցիների կյանքը սթրեսառատ է, դուք նստել եք ավտոբուս, ես նստում եմ ավտոբուս, մի հատը քիչ է այդ սարքը, 2 դրի մոտ է պետք է դրված լինի առնվազն, մանի դեպքում 3 դրան մոտ պետք է դրած լինի, որովհետև նեղ է այդ ճանապարհը, եթե մենք ունենայինք այնպիսի տրանսպորտ, որ մարդիկ նստած երթևեք էին կամ 1 շարք կանգնեին, գուցե 1-ը բավական լիներ, որ վճարեիր, անցնեիր, անցնել չի լինում, պարզապես չի լինում, և ամբողջ օրը մարդիկ կռվում են, մեր քաղաքացիները արժանապատվության արդեն նվաստացում են տանում տրանսպորտում, խնդրում եմ այս հարցին լուծում տալ և մտածել երևանցիների հարմարության մասին, ոչ թե ինչ-որ ընկերության հավելվածը ներբեռնելը ապահովելու մասին։ Արտահերթ ելույթով Սուրեն Գրիգորյան։ Շնորհակալություն, Տիկին Աբգարյան, թերևս սկսեմ ձեր բազմաթիվ քննադատությունների
Երևի միակ ճիշտ ասած հատվածից, որ մի վալիդատորը չի բավականացնում, դրա համար այդ արձանագրումը անելու պայմաններում մենք արդեն նախաձեռնել ենք գործընթաց, որպեսզի երկրորդ վալիդատոր ձեռք բերենք, բայց եթե օրինակ պատճառները ուզում եք հասկանալ, ինչի սկզբան է ծրագիրը չի նախատեսել երկու վալիդատոր, օրինակ կարող եք նայել քաղաքապետ Հայկ Մարությանի ժամանակ, երբ որ ինքը ներկայացնում էր, ասում էր ավտոբուս մտնում են Արչևի դռնից, եւ այդ պայմաններում շատ քաղաքներում, որտեղ տրանսպորտի քանակը բավականացնում է, Արչևի դռնից մտնելուց երկրորդ վալիդատոր դնելու կարիք չի լինում։ Դրա համար օրինակ կարող եք ձեր գործընկերոջը հարցնել, ինքը կյանքում տրանսպորտ նստել էր, գիտեր հնարավոր է լինելու մենակ առաջի դռնից մտնել թե ոչ։ Ինչ վերաբերում է QR կոդերին, ուրեմն ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ QR կոդերը բազմաթիվ տեղեր օգտագործվում է, այո, օգտագործվում է նաև ձեր ասած քարտերը, եւ այն, որ ասում եք, ինչի եք հիմիկվանից անում, հիմիկվանից են անում, որպեսզի մարդիկ աստիճանաբար սովորեն տարբեր վճարման համակարգերի, եւ ոչ թե մի ակնթարթում, ուղղակի ասենք, վերջ ամեն ինչ փոխվեց, մարդիկ խառնվեն իրար։ Ինչ վերաբերում է մետրոյի հերթերին, այդ էլ եք ճիշտ ասում, բայց հատվածական, որովհետև ձեր տեղեկատվությունը արդեն ժամանակավրեպ է, բացատրեմ ինչու։ Այո, եղել են կուտակումներ, կուտակումները ունեցել են մի քանի պատճառ։ Նախ, որովհետև փոխված չէին բոլոր անցարգելները, բոլոր արցարգելները այլևս փոխված են մետրոյի բոլոր կայարաններում, երկրորդը, մարդիկ օբյեկտիվորեն QR կոդից օգտվելու հմտության ձեռբերման որոշակի, թե ինչպես պահեն, որտեղ մարդկա գալիս սլաքիներ պահում, մարդկա գալիս էր էկրաններ պահում, եւ դրա համար մենք նաեւ պահում ենք աշխատակիցներ ընդտեղ, որպեսզի մարդկանց այս նոր համակարգին անցումը ավելի սահուն իրականացվի։ Եվ գիտեք, մեր ու ձեր տարբերությունը ինչում է կայանում, որ դուք երևի այս քննադատությունից վախենալով եւ այլ պատճառներով իրականում ավելի շատ, ավելի երկար ժամանակ ձեր սիրած քաղաքապետի կառավարման օրոք ոչ մի քայլ այս ուղղությամբ չէ կարել, իսկ մենք արդեն մի տարի է, ինչ կառավարում ենք, արդեն շատ շոշափելի քայլեր են այս ուղղությամբ կատարվել, որովհետև մենք հասկանում ենք, որ անցումը, նոր համակարգի ներդրումը ենթադրում է քննադատություն։ Իհարկե ես շատ կուզեի, որ նաև մեր ընդդիմությունը այնքան խոհեմություն ունենար, որ այն ինչ որ անխուսափելի փոփոխություններով բերվող ինչ որ դժգոհությունը դրա վրա չփորձեր դիվիդենդ հավաքել, բայց այնուամենայնիվ ցավոք սրտի դուք փորձում եք։ Ես ձեզ հրավիրում եմ, գնանք Երևանի մետրոպոլիտեն, ցանկացած կայարան, առավոտյան, կամ գնանք մետրոպոլիտենի շենք եւ տեսախցիկներով մի հատ դիտենք այսօր առավոտյան տարբեր կայարաններում ձեր ասած երևույթը գոյություն ունի թե չունի։ Ես էլի եմ ասում, ես չեմ հերքում, որ ձեր ասած երևույթը գոյություն ունեցել է եւ եղել են խնդիրներ, որոնք լուծվել են, եւ կարծում եմ, որ այդ պայմաններում այդ ժամանակավրեպ ռեգեկատվությունը հայտնել է լավագույն դեպքում մոլորության արդյունքը, վատագույն դեպքում պարզ դիվիդենդ հավաքելու ցանկությունը, որը խնդրում եմ մի արեք, էլի։ Շնորհակալություն։ Հայ Գրիգորյան։ Ուզում եմ այսօր խոսել